Աշխարհի զարմանալի եկեղեցիներից մեկը՝ Սուրբ Գևորգ եկեղեցին Եթովպիայում։ Մինչ օրս հայտնի չէ, թե ինչպես է կառուցվել այս եկեղեցին, քանզի դա կառուցելու համար ոչ մի շինանյութ չի օգտագործվել։ Եկեղեցին փորվել է հրաբխային ապարի մեջ և ամբողջական ժայռ է։ Տեղացիներն ասում են, որ եկեղեցին կառուցել են հրեշտակները, այն Աստծո կամքի դրսևորում է։ Ուսումնասիրելով եկեղեցին համոզվում ես, որ այս կարծիքն ավելի շատ իրական է, քան լեգենդ։ Ամբողջ եկեղեցու վրա չկան շինարարական կարեր, անգամ աստիճանները, ներսույթը մեկ ամբողջական ժայռակտորի մասեր են։ Եկեղեցին փորված է մոտ 15 մետր խորությամբ, ունի խաչի տեսք, որի չորս թևերը իդեալական համաչափ են։ Եթե հաշվի առնենք, որ եկեղեցին 800 տարեկան է, ապա առավել մեծ հարց է առաջանում, թե ինչպես է մարդուն հաջողվել այսպիսի համաչափությամբ փորել ժայռը։ Եկեղեցին գտնվում է Եթովպիայում և համարվում է աշխարհի նշանավոր սրբատեղիներից մեկը։ Սուրբ Գևորգի եկեղեցին մարդկային ֆենոմենի բացառիկ դրսևորումներից մեկն է։ Մնում է հույս փայփայել, որ մի օր մենք էլ կարժանանանք այստեղ լինելու ճակատագրին։